Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի գործընկերներ. Ժամանակի սղության պատճառով կփորձեմ հակիրճ ներկայացնեմ Սյունիքի մարզում պետական ֆինանսավորմամբ 2022 թվականին իրականացված ծրագրերի վերաբերյալ տեղեկատվություն. Իրականում ծրագրերը եղել են աննախադեպ, գրեթե բոլոր ոլորտներում. Հատկացումները հիմնականում ուղղված են եղել սուբվենցիոն ծրագրերի իրականացմանը, առաջնահերթ լուծում պահանջող խնդիրների լուծմանը, հանրակրթության ֆինանսավորմանը, համայնքային դոտացիաների տրամադրմանը. Միայն 2022 թվականին Սյունիքի մարզում իրականացվել է 28 ծրագիր, արժեքը մոտ 7.25 միլիարդ դրամ, պետական մասնաբաժինը 4.5 միլիարդ դրամ. Հավելեմ ուղղակի, որ 2023 թվականին նախատեսվել է 6.6, իսկ 2024 թվականին շուրջ 11 միլիարդ դրամի աշխատանք։ Չեմ կարող չանդրադառնալ Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ ստեղծված 2021 թվականին միջգերատեսչական աշխատանքային խմբի գործունեությունը, որի կողմից մարզում իրականացվել են մի շարք ծրագրեր շուրջ 1.78 միլիարդ դրամի, միայն 2022 թվականին շուրջ 668 միլիոն դրամի։ Ներկայացնեմ դրանցից զուտ մի քանիսը։ Սահմանամեծ բնակավայրերին տրամադրվել են շուրջ 400 փոքր գյուղտեխնիկա։ Պարոն Խաչատրյան, զբաղեցրեք ձեր տեղը, խանգարում եք։ Տասնյակ միջին և երկու հացահատիկ ահավաք կոմբայն, մեկը Կապան խոշորացված համայնքին, մյուսը Գորայք համայնքին, որը այսօր արդեն Սիսյան խոշորացված համայնքի մեջ է։ Տեղ համայնքին տրամադրել ենք մազ մագնիշի բեռնատար, որով որ լուծվում են բազմաթիվ խնդիրներ։ Սյունիք բնակավայրը Կապան համայնքին նոր խմելու ջրագիծ է կառուցվել։ Սիսյանի բժշկական կենտրոնում վերանորոգում ենք իրականացրել։ Կապան համայնքի մի շարք սահմանամերձ բնակավայրերում իրականացրել ենք փոխհարդումների կազմակերպում։ Աննախադեպ էր նաև ճանապարհաշինարարության ոլորտը։ Այստեղ երևի թե չենք կարող գերագնահատել իրականացված աշխատանքների ծավալը։ Տաթև աղվանի շուրջ 68 կիլոմետր 10 միլիարդ դրամ արժողությամբ, Կապան ճակատեն ճանապարհը 7.75 կիլոմետր 1.4 միլիարդ դրամ, Կապան Վարդավանք Խդրանց Ագարակը 13 կիլոմետր 900 միլիոն դրամ, Տանձավեր Շուռնուխ 13.2 կիլոմետր 1.4 միլիարդ դրամ, Տաթև Լծեն ճանապարհը 20 կիլոմետր 9.8 միլիարդ դրամ, որը շատ շտով կբացվի, Տաթև Լծեն հատվածը ամբողջությամբ ավարտված է և Նորավան տանող ճանապարհի վրա արդեն կատարվում են վերջնական աշխատանքները։ Առանձնապես ուզում եմ շեշտել նաև Գորիս համայնքի հայ-ֆրանսիական սրտաբանական հիվանդանոց տանող ճանապարհը, որը 10 տարուց ավելի է, ինչ շատ վատ վիճակում էր։ Քաղաքաշինության ոլորտում նույնպես մեծ առաջընթաց կա։ Մենք Շուռնուխ գյուղում 13 բնակարաններ ենք կառուցում, չնայած այնտեղ կան ուշացումներ, բայց շատ շուտով այդ ծրագիրը ևս կավարտվի և Շուռնուխի բնակիչները կվերադառնան իրենց տները, նոր տները, որոնք որ հավատացեք շատ բարձր որակի են։ Բացի դրանից Սյունիքի մարզում հարգելի գործընկերներ, նաև բազմաբնակարան շենքեր են կառուցվում։ Միայն Կապանում 3 բազմաբնակարան շենք է կառուցվում և ոչ մի օր շինարարությունը չի դադարել այս ողջ ընթացքում։ Նաև Գորիս համայնքում արդեն 2 կազմակերպություններ հայտ են ներկայացրել բազմաբնակարան շենքեր կառուցելու համար։ Կրթության ոլորտում նույնը աննախադեպ են ներդրումները և պետական միջոցներից հատկացումները։ Միայն 3 մոդուլային դպրոցներ են կառուցվում Դարբաս, Հարժիս և Վաղատին գյուղերում։ Եվ վստահ եմ, որ տեղյակ եք, Սյունիքի մարզում կրթական որակյալ ծառայությունների հասանելիության ապահովման ծրագիրը նախատեսում է մարզում շուրջ 40 կրթահամալիրներ։ Սիսյանում կառուցվում է մանկապարտեզ, մոդուլային մանկապարտեզ 144 երեխաների համար։ Ճիշտ է, ուշացումներով է եղել, բայց նաև Մեղրին ունի այսուհետ մեծ մանկապարտեզ, որտեղ բազմաթիվ երեխաներ կարողանում են հաճախել այդ մանկապարտեզը։
Marzum arashnahert lutsum pahanjogh himnakhntirneri lutsum tsragrov hatkatsvel e 386.272.000 dram. Khoske veraberum e 44 tsorya paterazmi yev dranits heto bolor paterazmeri yev bolor konfliktneri zamanak anasnaglkhakhanaki korust unetsogh anzants ojandakutyan. Yev 2022 tvakanin այդ 386 միլիոն դրամը ուղղվել է այդ մարդկանց աջակցությամբ, ինչպես նաև ներքին հան բնակավայրերի բնակիչներին աջակցելու համար։ Առանձնահատուկ ուզում եմ շեշտել 2022 թվականի դեկտեմբերի 12-ին Լաչինի միջանցքի փակման հետևանքով մարդկանց կեցության, սննդի եւ այլ խնդիրների լուծման ուղղությամբ իրականացված գործողությունները։ 2022 թվականին Խնդրի լուծման համար Սյունիքի մարզպետարանին հատկացվել էր մոտ 9.4 միլիոն դրամ, բայց այս օրվա դրությամբ պետական բյուջեից հատկացվել է մոտ 520 միլիոն դրամ։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ կապված։ Առաջին անգամ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը հուշագրեր է կնքում թե մարզպետարանի եւ թե բոլոր համայնքապետարանների հետ, որպեսզի կարողանանք համակարգված ձևով զարգացնենք Սյունիքի մարզը։ Միայն 2022 թվականին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից 5.5 միլիարդ դրամ չափով ֆինանսավորվել են սոցիալական, համայնքային աջակցության եւ այլ ծրագրեր։ Հավելեմ նաեւ, որ 2022 թվականին փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակի հետ համատեղ մեծ աշխատանք ենք իրականացրել Եվրոպական միության հետ միասին, եւ անցած տարի Սյունիքի մարզին հատկացվում էր 55 միլիոն դոլար։ Բայց վերջերս Եվրոպայի օրվա նվիրված ԵՄ դեսպանը հայտարարեց, քանի որ նոր անդամներ են միացել միասին Սյունիքի համար թիմ Եվրոպան նախաձեռնությանը, գումարը դարձել է 116 միլիոն եվրո։ Հարգելի ներկաներ, վերը նշված ընդամենը շատ սերմ տեղեկատվություն են այն բոլոր ծրագրերի իրականացված Սյունիքի մարզում, որոնք որ եղել են 2022 թվականում։ Բայց ակնհայտ է, Հայաստանի Հանրապետության կառավարության ու առհասարակ պետական բոլոր կառույցների սրտացավ եւ առանձնահատուկ վերաբերմունքը Սյունիքի մարզին, նրա խնդիրները հրատապորեն եւ օր առաջ լուծելու մտահոգությունը։ Մարզից մեր բարձրացրած եւ Հայաստանի Հանրապետության կառավարություն ներկայացված հարցերն օպերատիվորեն ու հնարավորինս սեղմ ժամկետներում լուծում են ստանում, աջակցությունը եւ ուշադրությունն աննախադեպ են։ Ինչի համար շնորհակալություն եմ հայտնում ձեզ, պարոն վարչապետ, եւ գործադիր ու օրենսդիր մարմինների մեր գործընկերներին։ Աշխատում ենք, աշխատելու ենք հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Սյունիքի մարզի զարգացման և բնակիչների բարեկեցության։ Շնորհակալություն։